Եվ այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայ վարման կարգի վերաբերյալ Արման Աբովյան. Շնորհակալություն, պարոն Վարդանյան, դա ինչի՞ց եք տենց ջղայնացել, ճիշտ ասած, դες չեմ տեսա այ տենց վիճակում, ուրեմն առաջին հերթին մենք ասել ենք, ասում ենք եւ կկրկնենք, եթե ինչ որ բան անհասկանալի է ձեր համար, որ այն օրակարգերը, որոնք դուք բերում եք պատերազմից հետո, հիմնականում չեն համապատասխանում այն իրավիճակին, որը տիրում է Հայաստանում։ Ինչի՞ց գայն, այն քարտադրական կանեպը, հա քննարկենք ձեր հետ։ Էդի մեկ, երկրորդը, ինչ վերաբերում է ընդդիմադիր ֆրակցիաների մասնակցությանը, մասնավորապես Բարգավաճ Հայաստանի, չհամարցակվեք սրանից հետո, մեզի ցունցում անեք, մենք վեբ գանք, ո՞նց անենք եւ ինչ քվյարկենք եւ որտեղ մասնակցենք։ Եվ մեծ հարց է, թե ով ինչա ինչ ժամանցանց կացնում։